Այժմ կապեմ հաստատելու Թուրքիա, զրուցելու եմ Ակոստերթի նախկին պատասխանատու խմբագիր Արիս Նալջիի հետ։ Պարոն Նալջի, ողջույն, դուք ինձ լսում եք։ Այո, շատ լավ լսում եմ։ Շնորհակալ եմ։ Այո, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եւ կապ հաստատեցիք մեզ հետ։ Հայաստանում քննարկումները շատ ակտիվ են հայ-թուրքական, այսպես ասենք, նորմալացման գործընթացի շուրջ, եւ հիմա ինչ որ ֆազայի մեջ ենք մտել, երբ բանակցիները հանդիպում են, արդեն 3-րդ հանդիպումն է շուտով Վիեննայում տեղի ունենալու, բայց սկեպտիկները ասում են, որ այս գործընթացը հերթական, այսպես ասենք, fake կեղծ գործընթացն է, որովհետեւ մի այսպիսի գործընթաց էլ մենք օրինակ ունեցել ենք 2008-ին, երբ ամենաբարձր մակարդակով Թուրքիայի նախագահը եկավ Հայաստան, միասին ֆուտբոլ նայեց Սերժ Սարգսյանի հետ։ Մենք փաստաթղթեր ստորագրեցինք Ժնևում եւ այլն, եւ գործը տեղի չշարժվեց։ Հետևապես, սա եւս ֆասադային գործընթաց է։ Դուք, լինելով Թուրքիայում եւ որոշակիորեն պատկերացնելով Թուրքիա լիտաների վերաբերմունքը հայ-թուրքական նորմալացման գործընթացին, ինչ կարծիք ունեք։ Սա իրապես Թուրքիայի համար ֆասադային գործընթաց է, զուտ թոս փչոցի արևմուտքի աչքերին, որ իրենք բարի են եւ պատրաստ են շփվել հայերի հետ, թե իրենք իրապես ցանկություն ունեն հայերի հետ շփվելու։ Լավ, շատ մեծ հարց է, բայց նախքին ավելի առաջ, ինչպես որ դուք ասացիք, սիրիդիկան, ավելի առաջ լսեցինք, մենք դեսանք ուրիշ process-ը, այսինքն նորմալացման այս ֆուտբոլի դիպլոմասին, բայց անգի առաջ ալ դեսանք 90-ական թվականներուն մենք դեսանք Թուրքիայի ասկայնամոլ վարչությունը Հայաստանի անժամանակվան վարչության այդ Կովկովի Եգան եւ Հայաստան դագավին նոր, այսինքն 93-ին էր գարձում, 92-93-ին անժամանակալ ասանք մի կորձընթաց դեսանք, եւ Թուրքիան ամենադեն իրեն ճանապարհ մը կդա, որբիսի Հայաստանի հետ հարաբերությունը չհարաճեցնե։ Այսինքն ինչ էր ավելի առաջ 93-ին սպասեց, որ Ադրբայջանի կողմից Ղարաբաղի մասին հարցը դուրս գա եւ իրենք բարդատրվին, այսինքն բարդատրվին չպանալ սահմանը։ Հիմա նույն ձևի, այլևս որ նախապայման չի գա, իրենց նախապայմանը, Թուրքիայի նախապայմանը այն էր, որ Ղարաբաղի հարցն էր, ուրեմն այլևս նախապայման չի գա։ Ես կխորեի, որ եթե անգերս լիներ Թուրքիա վարչությունը, Թուրքիա ղարավարությունը, Էրդողանը մասնավորապես, եթե անգերս լիներ այս հարցի մասին, ամսուն 10-ին 2000-ին բادرազմեն հետո, երբ որ Ռուսաստանում արդեն դեսնվեցան Փաշինյանը եւ Ալիև, միսօր արդեն սահմանը կբացվեր։ Ուրեմն ես քրում եմ եւ այս մասին խոսում եմ, որ Էրդողան այս հարցին շուրջ անգերց չէ։ Բայց պետք է գիտնանք, Թուրքիա երբեք անգերց պիտի չլինի եւ երբեք անգերց չէր Հայաստանի հետ հարաբերությունների մասին։ Իրենք այսօր դիպլոմասի ասում են, քաղաքականություն, քաղաքավարություն ասում են, բայց ասի պետք է մենք գիտնանք Հայաստանի կողմից եւ նույնիսկ Սփյուռքի կողմից։ Մենք 11 միլիոնոց եթե ասենք ժողովուրդ ենք այս երկրի վրա, երկրակունդի վրա, պետք է գիտնանք, որ Թուրքիա ամենադեն իրեն շահերը կայքայելու, իրեն շահերը ավելցնելու հարց պիտի նայի։ Հիմա Էրդողանին համար հարցը ինչ է։ Էրդողան մեծ էկոնոմիկ կրիզի մեջ է, երկրի մեջ, այս կրիզի համար Հայաստան իբրև եւ կամ Եվրոպայի համար ցույց տալու, Եվրոպային ցույց տալու համար Հայաստանի տարաբերությունները աջեցնելու գցանակ եւ այլն գսե, բայց ասոնք ամենքը գրնալու սենարիոն է։ Այս պատճառը պետք է գիտնանք, պետք է նայինք այս հարցի շուրջ զգուշությամբ։ Գարկմապաներ կամ որ սագարգիլի չէ մեզ համար, որ գրնա Թուրքիան հիմա չասե, այսինքն նախապայմաններ չունենա, որ 2-3 անգամ որ դեսնվեցան այս հարցի շուրջ, Թուրքիայի կողմից, Հայաստանի կողմից ասացին նախապայման չի գա, բայց Հայաստան արդեն ասում է նախապայմանի կողմ որ չի գա հարաբերությունների հարցի շուրջ, Թուրքիան ասում է նախապայման չի գա, բայց նախապայման չի գա ասել այսօր, ասի ասել չէ, որ քալ շապատ քալ ամիս ուրիշ նախապայմաններ պիտի չլինի, եւ պետք է գիտնանք, ոստեղ իրենք երբ որ ադրբայջանի հետ աշխատում են, իրեն եղբայրական միության մեջ են, ասում են,
բայց գրնա լավոր Թուրքիա սպասում է որ հարց մբադահի եւ Ադրբեջանը ասե որ ոչ ես թեմ եմ այս հարաբերություններում եւ Թուրքիան ասե որ Եվրոմիության ահա ասիկ ես չեմ Ադրբեջանն է եւ ինքը բահի իդ Եվրոմիության հարցի համար ես այո այս հարցի շուրջ Հայաստանի հետ հարաբերությունները Թուրքիան օգտագործում է բայց նույն ժամանակին պետք է մեր միտքը բահենք որ ասի վիզուալ բան մնա այլևս Եվրոպան ամերիկյան Միացյալ Նահանգներ, այսինքն ամենքը գիտեն, որ Էրդողանի հետ սակարգել կարելի է, այսինքն ինքը ցույց տուա, որ նոր մի բան անում է Հայաստանի հետ, այլևս ասենք որ խաղաղության մեջ գուզե ապրիլ և այլն, ես փաստերում գնայիմ, այո, խոսքի մեջ ասի իբրև դիպլոմատիկ և քաղաքավարական առումով կրնա առաջանալ, մի քանի դարի գերտա այսպես, բայց ինչպես ասեցի, եթե անգեղծ էր Թուրքիան, արդեն մյուս օր սահմանը պետք է բացվեր։ Հիմա Հայաստանն օրեն ասում է, որ դիպլոմատիկ պասպորտներով համար սահման բանակ կոնե, այսինքն երթանկան սրով, բայց նույն բանը գրնա լավ մի քանի շաբաթ և կամ մի քանի ամիս և կամ մի քանի դարվա ընթացքին, պետք է մեր միտքը պահենք, որ 2023-ին ընտրություններ կա Թուրքիո մեջ, այս ընտրություններու համար Էրդողան իրեն նոր ասենք պատմությունը կպնդրի, այսինքն ինչ այս պատմությունը, անցյալ ընտրություններուն Էրդողանին խաղաղության պատմությունը քուրդերին է դեր, սկսավ ես քուրդերի հետ խաղաղություն պիտի ստեղծեմ, երկրի մեջ քուրդերը այլևս երկրորդական քաղաքացի պիտի չլինեն, գսեր, և հիմա այլևս ասի չի գրնար գոր խաղալ, որովհետև այլևս Եգրին Թուրքիո երրորդ մեծ քաղաքավարական կուսակցությունը HDP-ն այլևս հասկացած է և քուրդերուն հասկացուցած է, որ ասի խաղ մներ, բայց հիմա նույն բանը ուզում է Հայաստանի հետ խաղալ, որովհետև Էրդողան շատ լավ գիտի, որ խաղաղության կարգը, ասենք խաղաղության խաղը ամենադեն եվրոպայան, ամերիկայան և դուրսից իրեն պիտի օգնե կոնե մի 5 դարյալ, մի 7 դարյալ կառավարե երկիրը, այս առումով պետք է շատ զգույշ լինենք, ինչ պիտի ասե 2023-ին երբ որ մոտենանք, և արդյոք իրենց միտքը, ԱԿՊ-ին միտքը, կուսակցության միտքը, այս պրոցեսը երկարացնել մինչև 2023 և ընդրկությունները հետո ասել, որ չեղավ, նույն նորեն մենք չգրցանք, որովհետև ասել, որ այս երկու տարվա ընթացքին, երեք տարվա ընթացքին Ադրբեջանը ուզածը չարավ, Ռուսաստանի գերեվի հիմա Ռուսաստանի, Ուկրաինայի հետ հարաբերություններուն և բոլոր այս պատերազմի վերջանալը պիտի սպասե և պիտի օգտագործե։ Մենք միշտ այս կերպով պետք է գարտանք։ Շատ բարի։ Պարոն Ալջի, փորձենք հստակեցնել, հայ-թուրքական հարաբերությունների նորմալացումը, սա զուտ հայ-թուրքական օրակարգ է, թե այս օրակարգը կարող է պարտադրված լինել այլ կենտրոններից, ինչ կարծիք եք։ Այս անգամ, գիտեք, անցյալ անգամ ես կխորեի այսպես, վերջին ֆուտբոլի դիպլոմացիան ժամանակ, ասի բարդատրական կարգավիճակ էր, բայց հիմա ես այսպես մի բարդացություն չեմ տեսնար, հիմա այլևս ոստեղի բարդացությունը ուրիշ կողմից է, ուզում է Թուրքիա այս գործը օգտագործել իրեն շահին, որովհետև որ ինչ որ գբադայի, հիմա նույն բանը ճանաչին օգտագործել Ռուսաստան և Ուկրաինայի հարցի մասին, բոլիս պատրաստեցին դիպլոմա, Անտալիայի մեջ, բոլիսի մեջ պատրաստեցին դիպլոմասիի ֆորում, դիպլոմատական ֆորում, որ ուզեցին ճանալ իրենց ռոլը, իրենց գերբը դուրս ավելի լավ ցույց տալ, այսինքն Էրդողան գուզեր, որ Ռուսաստան և Ուկրաինան խաղաղության մեջ, այսինքն գաբեն, բոլոր այս պատերազմը վերջանա և ասի իրեն գործը թողտարնա, հիմա նույն ձևով ուզում է օգտագործել ամեն փոքր մասը, չմոռանանք 0.1 նույնիսկ 0.1 կվեն իրեն համար շատ կարևոր այլևս, որովհետև ամեն օր ինքը կվեգը գործունցն է Թուրքիո մեջ և չուզել այլևս ավելի շատ գործունցը, այլոր համար ամեն ինչի ինչ կոգտակործ է, մի կողմեն խաղաղություն գսե, ուրիշ կողմեն երկրի մեջ ուրիշ բաներ կլինի,
օրինակ համար իմ հարցը գա, եթե խաղաղություն ինքը գգաբե Թուրքիո հայերու, Թուրքիո մեջ ապրող հայերու հարցերու մուծումը գգաբե Թուրքիո Հայաստան Հանրապետությունների հետ։ Մենք այսի շատ լավ գիտենք, որովհետև ավելի առաջ Էրդողան քանի անգամ որ խոսեցավ Հայաստանի մասին եւ կամ Հայաստանի քաղաքացիներու մասին, ովքեր գաբրին Թուրքիո մեջ, ամեն ադան օգտագործեց 100,000, 150,000 մարդ կան, եթե մեզ համար մի բան բադահի, գրնանք դեպորտնել այս մարդիկը։ Այսի 5 տարի առաջվա խոսքն էր իրեն։ Բայց անժամանակ այս 150,000 երբոր դսել, ասոր մեջ Հայաստանի քաղաքացիներ կան, բայց բնիկ Թուրքիո քաղաքացի հայերն ավելի։ Իրեն միջին մեջ նույն բանն է։ Ինչպես է հիմա, երբ որ Հայաստանի հետ նորմալիզացիա պրոցեսը ուզում է առաջացնել եւ այս միտքը գուզե առաջ գա, մյուս կողմից չի լուծել Թուրքիո հայերու հարցերը, բադրիարկական ընդդությունների հարցերը, եւ կամ մենք դակավին մեր եկեղեցիները գարավելու մարդիկ չեն կարա ընդրել առանց իրեն թույլատրության եւ իրեն ժամանակին իրեն մարդիկը իրեն ուսակցությունը չի ուզում լուծել այս հարցը։ Պարոն Ալջի, տեսեք, ամբողջ խնդիրը այն է, որ Հայաստանը փոքր երկիր է եւ ունի քիչ բնակչություն եւ հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը Հայաստանում դառնում է ներքաղաքական քննարկման շատ բուրն առարկա։ Ես որոշակի հաշվարկներ եի արել, ըստ որի այս փուլում մինչեւ 1/6 մասը տեղեկատվական դաշտի բոլոր քննարկումները, առավել եւս երբ հանդիպումներ են տեղի ունենում բանագենաստանի միջև, տեղեկատվական դաշտի մեծ մասը իր ուշադրությունը կենտրոնացնում է այդ ուղությամբ եւ տպավորությունը սա առաջնային եւ գերական նշանակության հարց է Հայաստանի համար։ Ինչպիսին է այս հարցը Թուրքիայի համար։ Թուրքիան իրապես կամ Թուրքիայի հասարակությունը իրապես հետաքրքրված է Հայաստանի հետ հարաբերությունների նորմալացման, որովհետեւ մենք խոսում ենք կրկին 80 միլիոնանոց Թուրքիայի եւ 2.5-3 միլիոնանոց Հայաստանի մասին։ Մեզ համար սա գուցե առաջնային նշանակություն ունի, բայց փորձենք հասկանալ Թուրքիայի համար սա որքանով է առաջնային։ Սաբես ես մի մատուրքերը համար առաջին հարցը իրենց երկրի մեջ, Թուրքիո մեջ էկոնոմին է, էկոնոմիկական հարցերն են, որովհետև շատ վատ վիճակի մեջ է, բայց Թուրքիո-Հայաստան հարաբերությունները գերեվի գրնամը ասել, որ 20%-ը 25%-ը ամենօրյա յանքի մեջ իրենց գերեվի խոսակցության մեջ կանցնի Թուրքիո-Հայաստան հարաբերությունները։ Ասիալ ինչպես գրնանք ասել, որովհետև միակ խոսակցությունը AKP-ից հետո միակ ուսակցությունը, որ այս հարաբերության մասին ավելի առաջ եւ հիմա քայլ նետելու եւ կամ աշխատանք կնելու գործընթաց պատրաստելու իրեն ուսակցության մեջ գործընթաց պատրաստելու պրոգրամ պատրաստելու գարելյություն ունեցավ, անյալ HDP-ն է, HDP քրդական ուսակցությունը, այսինքն որ կարող պայլանը դրված էր միակ անոնք էին։ Ուրեմն գրնանք ասել, որ հարգա որ իբրև իբրև կարդիսի վրա գրնանք ասել, որ Անկարայից Հայաստան իրենց համար հետաքրքիր է Հայաստանի հետ հարաբերությունները, եւ գրնանք ասել, որ Ղարսից, Աղրից, Ուղդրից, այսինքն Վանից այս մարդկոց համար, հոստեղ ապրողներուն համար շատ կարեւոր է։ Ինչու? Որովհետեւ ոնդեղ ապրող գերեւի 20-25 միլիոն, եթե քուրդը, եթե խորինք, իրենց համար սահմանին փացումը ասել է, որ իսկ որ հարաբերություն, իսկ որ գործընթաց, բիզնես ասել է։ Բայց ասի մի երկու կերպ ինձ համար դուրս կտպերը, մենք Էրդողան պիտի թույլատրի, որ քուրդերը ավելի զարգանան, որովհետև Հայաստանի հետ հարաբերություն ունենալը զարգացում է։ Մի չմոռանանք, որ Թուրքիո-Հունաստան հարաբերությունը լավ չի։ Ուրեմն Թուրքիո համար Եվրոպան մի կողմից Հայաստան է, որովհետև Հայաստան ավելի զարգացած է մի շատ գերբով, քան թե Թուրքիո։ Ուրեմն քուրդերը համար ալույն բանը մի դիլնի։ Բայց Էրդողան պիտի թույլատրի, որ սահմանը բացվի եւ այս բոլոր այս կոդին, սահմանի երկու կողմի կոդին, որ քուրդերը գաբրին հարաբերություն ունենան Հայաստանի հետ, զարգանա քրդական կողմը, բիզնեսը առաջ քրդերն են, որովհետեւ Հայաստանի համար ալ, ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիներու համար ալ ավելի գերեվի թույլատրելի է քուրդի մեջ, այսինքն ցեղասպանության հարցի մասին կոնե նույն կողմը նայող մեկում է խոսիլ եւ հարաբերություն կազմել, քան թե Անկարայից, Իզմիրից, Անտալիայից Թուրքիա մեջ նույն բանը
խոսիլ եւ բիզնեսներ ասի է, որովհետեւ էկոնոմիկական հարցը ավելի շատ խոսում էին։ Սա նորեն նույն բանն է։ Թուրքիայի տոտալիտար ռեժիմի մեջ, ես այսպես ասում եմ Թուրքիա համար, տոտալիտար ռեժիմի մեջ Էրդողան պիտի թույլատրի այսօր, թե ոչ։ Ասի նորեն նույն բանն է, ասի նույն ձևով գրնանք խորիլ, որ գոկտա կորձվի ընդրության համար։ Քուրդերի հետ խաղաղություն պետք է գերեւի պիտի չնե, բայց իրենց պիտի ասե, որ ես ցեզի պիտի թույլատրեմ, որպեսի զարգանաք Հայաստանի հետ հարաբերություններով։ Ներողություն եմ խնդրում, տեսեք, հիմա գանք մյուս կողմից, եթե հնարավոր է։ Ինչ խորքային եւ հեռանկարային նպատակներ ունի Թուրքիան Հայաստանի ուղղությամբ։ Եթե մենք հստակ հասկանում ենք, որ մեր համար էլ սահմանների բաղուլշուտ, սրա մասին խոսում են իշխանական պատգամավորները, անդադար խոսելով հենց առևտրի մասին, զարգացման մասին, բուժօգնության մակարդակի եւ այլն եւ այլն։ Բայց կա մեկ այլ խումբ եւս, որը անդադար խոսում է հենց հեռանկարային ծրագրերի, Թուրքիայի հեռանկարային ծրագրերի մասին, անդադար վերհիշում է պանթյուրքիզմի ծրագիրը, հիմա բավականին շատ խոշոր ակտորների, գործող պետությունների ուշադրությունը կենտրոնացած է Սյունիքի ուղղությամբ, Եվրամիությունը եւս առանձին ուշադրություն է Սյունիքին տալիս, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս առանձին ուշադրություն են տալիս, եւ տպավորություն է ստեղծվում, որ այո, եթե Ադրբեջանն ու Թուրքիան միասին կարողանան հասնել Սյունիքի թյուրքացման է, այսպես ասենք, սա կլինի Հայաստանի ավարտը։ Սա իրապես կա Թուրքիայի օրակարգում, թե ոչ։ Եվ արդյոք Թուրքիան ունի լծակներ, այսպես ասենք, Հայաստանից այդ տարածքները խլելու ռազմական ճանապարհով կլինի տնտեսական, հասարակական թե քաղաքական, ինչ կարծիք եք։ Ինչպես երբ որ սկսանք խոսելու, ինչպես ասի, երբեք չեմ կարողացել Թուրքիայի քաղաքականության վրա այս հարցի մասին։ Մենք գիտենք, որ Հայաստան երկու կողմից ցեղասպանության պատրաստ երկու պետության հետ արդեն գաբրի, եւ այս հարցի շուրջ պետք է խորինք եւ պետք է պատրաստ լինենք։ Թուրքիայի մեջ եթե այսպես մի միտք կա, այո, թուրանական միտքը ամենադեն խոսում է, բայց ես մի քանի անգամներ գրեցի, որ թուրանի եւ այսինքն Թուրքիո թուրքակտը, այո, թուրքերու ընդհանուր լալով Թուրքիայից սկսելով մինչև 1000, այսինքն Ադրբեջանով, Սյունիքի մասով, նույնիսկ Զանգեզուրով, Գաբնովի եւ Թուրանի մեծ ասենք իշխանությունը գազման եւ այլ։ Այսինքն ասկայնամոլ ներուն, ասկայնամոլ բուսակցության եւ ասկայնամոլ Թուրքիային ծրագրին մեջ է։ Արդեն գար, արդեն 100 դրի եկա, այսինքն նոր մի բան չէ, բայց երբ որ տեսնում ենք, որ այս կուսակցությունները եւ այս միտքը այլ առալ քվե գործուն գործունեն, իրենց դոգոսները նույնիսկ 5% 6% իջավ հիմա դե, ասի ես կնամ ասել, որ իրենց միտքը գա, բայց պետք չէ անդես լինել այս հարցի մասին։ Էրդողան այս հարցի շուրջ ինքը ինչ որ խոսեցավ, ինչ երբ որ գնաց Ադրբեջան, երբ որ գնաց Բաքու, երբ որ գխոսել 100 դարվա առաջ ցեղասպանության ոչիրներուն շարունակելու մասին գխոսել հոնդեր, բայց ես անգեհեդո մինչև այսօր Ալիևի կողմից այս տուրանական միտքի մասին շատ մի բան չլսեցի, Ադրբեջանից շատ մի բան չլսեցի։ Այո, երևի Թուրքիան այս միտքով պիտի պատասխանի մինչև Ադրբեջան օգտագործելու պիտի պատասխանի մինչև 1000 ձով, բայց այսինքն ասի ասել չէ, որ Ադրբեջանը նույն միտքը ունի։ Ուրեմն ինչպես ասեցի, պետք չէ վստահել Թուրքիայի քաղաքականության այս մասին եւ պետք է պատրաստ լինել ամեն ինչի, նույնիսկ եթե այսինքն միտք լրակողներ կրում են, բայց քաղաքաբեդարանում ընդրուվող մարդիկ ես չեմ նշում իրենց մե, որ Սյունիքը պիտի առնենք եւ Հայաստան պիտի ոչնչացնենք։ Հարգավոր սանգալ գրնակ մտածել, եթե այնպես միտք կա, երբեք մեզ պիտի չասեն արդեն։ Բայց չեմ կարծել, որ այսինքն իրենց ինչպես ասեմ, ասի 100 դարվա հարց է իրենց Թուրքիայի բեդութիան 1923-ին ի վեր արդեն հարցն է, եւ թուրքերուն ընդանուր ուղղալով իշխանական արումով ընդլայնել
emperyal բաներ ունենալ, իրենց միտքը ամենադեն գա։ Հիմա նույնը տեսնում ենք Սուրիա, այսինքն քրդական մասին մինչև կեսաբ այս եգան, և հիմա նույնպես սակարգելու են Ռուսաստանի հետ, ինչպես ոնդեղ, ինչ պիտի դնեն, ինչ պիտի դառնեն։ Դակավին մի քանի օր առաջ Իրաք նորեն սկսան բոմբերն դել, ուրեմն երբեք չեք գնանք վստահիլ Թուրքիո այս հարցի շուրջ, եթե իրեն շահերուն հարմար մի բան չգտնա, հարգավ ամեն ինչ կարողանալ, պետք է պատրաստ լինենք բոլոր առումներով, քաղաքական առումով, որովհետև ասի գրնալ լալ ռազմական, բայց գրնալ լալ էկոնոմիկական, ինչպես խոսում են, այսինքն գրնալ լալ ինչպես Վրաստանի հետ հարաբերությունների համար, ինչպես Թուրքիան ջնշեց, և Թուրքիան Բաթումի և Հոնդեղի քաղաքներից այլևս ամենեղ է, և ձարերը գտրում են, իրենք աշխատում են, ոչնչացնում են անդարները, բայց Թուրքիոն ինչպես հոն ընդգրմեց Վրաստանի հարաբերությունների հետ միասին վիզայի ռեժիմ չունեին, ամենօք Թուրքիայից ամենօք գրնար էր տալ Վրաստան, մի բան գնել, դուն առնել, բիզնեսնել, և վերածվեցավ ուրիշ մի բան, հիմա վրացիները այլևս չեն ուզում Թուրք գա Բաթումից, բայց չեն գիտեր, որ ինչ անեն, որովհետև մեկ անգամ գնքեցին այս վիզայի ռեժիմը, պետք է անոր համար այս հարցի պատրաստվենք, ասի քաղաքական առումով պետք է պատրաստվի, պետք չէ, որ ամեն բիզնես գա Հայաստան, ամեն ուզածը ունե, և կամ չգիտեմ ինչպես, պետք չէ, որ բոլոր ամեն Թուրք քյո քաղաքացին գա և դուն առնի, հող առնի, այսպեսի մասեր, գիտեք, միայն պատերազմը, այսինքն զենքով չէ, այլևս, 21-րդ դարում։ Օրնալջի, անչափ շնորհակալ եմ ձեր արժեքավոր դիտարկումների համար։ Ես հույս ունեմ, որ մենք դեռ հնարավորություն կունենանք ըստ իրադարձությունների զարգացման զրուցել, կապ հաստատել և քննարկել հայ-թուրքական, այսպես կոչված, նորմալացման գործընթացը։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, կապ հաստատեցիք։ Ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ զրուցում եմ Յակոս Թերթի, նախկին պատասխանատու խմբագիր Արիս Նալջիի հետ։ Այս պահին որոշակյորեն թարմացնենք տեղեկատվությունը Պուտին և Փաշինյան հանդիպման շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ղեկավարները համատեղ հայտարարություն են տարածել, ես կարդամ տեղեկատվությունն այդ մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Պուտինի հերավերով 2022 թվականի ապրիլի 19-ից 20-ը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այց կատարեց Ռուսաստանի Դաշնություն։ Նախ առաջնորդները Հայաստանի և Ռուսաստանի դաշնակցային հարաբերություններին բնորոշ կառուցողական և վստահության մթնոլորտում անցկացրեցին մտքերի հանգամանալից փոխանակում քաղաքական, ռազմական և ռազմատեխնիկական, առևտրատնտեսական, գիտակրթական, մշակութային, հումանիտար ոլորտներում, ինչպես նաև արդարադատության, աշխատանքի և սոցիալական հարցերի ոլորտներում երկկողմ համագործակցության ընդարձակ օրակարգի շուրջ։ Գոհունակությամբ նշեցին Հայաստանի և Ռուսաստանի միջև բազմաբնույթ փոխշահավետ դաշնակցային զարգացման դրական դինամիկան, նաև քննարկվեցին տարածաշրջանային և միջազգային խնդիրների շուրջ փոխգործակցության փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող արդիական հարցեր։ Կողմերը պատմական նշանակություն տալով պետությունների միջև 1992 թվականի ապրիլի 3-ին դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին հաստատեցին միջպետական հարաբերությունների համապարփակ խորացման և ընդլայնման մտադրությունը 1997 թվականի օգոստոսի 29-ի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության պայմանագրում և 2000 թվականի սեպտեմբերի 26-ին դեպի 21-րդ դարն ուղղված Հայաստանի Հանրապետության և ՌԴ միջև դաշնակցային փոխգործակցության հռչակագրում ամրագրված սկզբունքների հիման վրա։ Կողմերը համոզմունք հայտնեցին, որ հայ-ռուսական հարաբերությունների հետագա առաջանցիկ զարգացումը նպաստելու է Հայաստանի և Ռուսաստանի հետաքրքրությունների և ձգտումների իրագործմանը, տարածաշրջանային անվտանգությանը, կայունության ամրապնդմանը, երկու երկրների միջազգային հեղինակության ամրապնդմանը։ Երրորդ կետով առաջնորդները համաձայնեցին, որ 2022 թվականի դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին առնչվող համատեղ միջոցառումների կազմակերպումը կծառայի երկկողմ փոխգործակցության առաջխաղացմանը։ Հիշեցնեմ, որ այս շրջանակներում Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինին հրավիրել է Հայաստան։ Չորրորդ կետով Փաշինյանը և Պուտինը նշել են բարձրագույն մակարդակով վստահության մթնոլորտում
կանոնավոր երկխոսության առաջնահերթ կարևորությունը այդ կապակցությամբ ընդգծվել են Հայաստանի վարչապետի Ռուսաստանի Դաշնության ներկայիս պաշտոնական այցի այժմիականությունը եւ նշանակությունը փոխշահավետ քաղաքական կապերի հետագա ամրապնդման միջգերատեսչական փոխանակումների ընդլայնման առևտրատնտեսական փոխգործակցության եւ այլ ոլորտներում։ Այս կետերը իրականում ահագին երկար են, մոտավորապես այս պահի դրությամբ հրապարակված կետերը հասնում են 30-ի եւ ամենավերջին կետը աչքովս ընկավ, որը միանգամից ուշադրության արժանացավ։ Կողմերը նշեցին 3+3 տարածաշրջանային խորհրդատվական ձևաչափի հաջող մեկնարկը, որը կոչված է տրամադրել լրացուցիչ հնարավորություններ տարածաշրջանի բոլոր երկրներին, լրացուցիչ հնարավորություններ տարածաշրջանի միջև երկխոսության առաջացման և բազմապլանային համագործակցության համար։ Սա իհարկե համագործակցության նման լայն ֆորմատը ենթադրում է, որ վաղը ահագին քննարկումներ են լինելու, թե ինչպես են բացվելու այս 30 կետերը առանձին-առանձին։ Ես վստահ եմ, որ մենք դեռ հնարավորություն կունենանք դրա մասին զրուցել, որովհետև Նիկոլ Փաշինյանի պաշտոնական այցը Ռուսաստանի Դաշնություն շարունակվելու է, նա հանդիպելու է Վյաչեսլավ Վալոզինի դումայի ղեկավարի հետ, խոսնակի հետ, Վալենտինա Մատվիենկոյի դաշնային խորհրդի ղեկավարի հետ, մի շարք այլ հանդիպումներ են լինելու, նաև Նիժնի Նովգորոդ է մեկնելու Նիկոլ Փաշինյանը, դեռևս պարզ չէ, թե ինչ օրակարգով է Նիժնի Նովգորոդ մեկնելու վերջինս։ Ինչպես արդեն նշեցի, Վլադիմիր Պուտինն ընդունել է 2022 թվականի երկրորդ կեսին Երևան այցելելու Նիկոլ Փաշինյանի հերավերը, սրա մասին խոսվում է, ասում է Ռիա Նովոստիի տարածած հաղորդագրության մեջ։ Իսկ փաստաթուղթը ամբողջությամբ հրապարակված է եւ յուրաքանչյուրը կարող է դրան ծանոթանալ։ Այս պահի համար ձեզ համար նախատեսել էինք այսքանը, հիշեցնեմ, որ տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, շնորհակալություն եմ հայտնում առաջինին հետևելու համար, իսկ մենք կհանդիպենք արդեն վաղը ժամը 20:00-ին, մնացեք խաղաղությամբ։